Բարի երեկո, սիրելի հեռուստատիտողներ եւ ռադիոլսողներ։ Եթերում Փարոս հեռուստասրագրի հերթական թողարկումն է։ Ես Բալավեկ Բարսամյանն եմ։ Հարգելիներս, այսօրվա մեր ժամը բաղկացած է լինելու երկու մասից։ Առաջին մասում ուրեմն մեր հյուրն է Զարեհ Աջեմյանը, գլենդել հայդատի հանձնախմբի ատենապետ, երկրորդ մասում Լենա Բոզոյանը, նախկին հայօգնության միության շրջանային վարչության ատենապետուհի։ Հարգելիներս, զրուցակից Զարեհ Աջեմյանը, որը գլենդել քաղաքի հայապողական դաշնակցության հայ դատի հանձնախմբի ատենապետն է, ինչպես նաև օրակարգ կայքերջի խմբագիրը։ Բարի օր, Զարեհ։ Շնորհակալություն ասեմ այսօր հրավերք ընդունելու համար, ուրախ եմ քեզ տեսնելու մեր տաղավարեցիրյան ներս։ Հարգելիս, կան մի քանի հարցեր, որոնք որ հետաքրքրում են մեր ժողովրդին, հատկապես հայ դատի գլենդելի կառույցի կողմից տարվող աշխատանքների մասին, բայց ամենա ցայտունը, որը որ շրջանության մեջ է, ժողովրդի մեջ, կուզենայի հղել քեզ պատասխանը լսելու համար։ Անցած տարի, եթե չեմ սխալվում, հանդիպումներ ունեցանք, մեր ծրագրի հյուրերն էին, ուրեմն, կրթության, վարչության անդամներից, և շոշափեցինք այն հարցը, այն թեման, որ ապրիլի 24-ին այսուհետ դպրոցները պետք է փակ լինեն, աշխատողները աշխատավարձ պետք է ստանան այդ օրվա համար եւ այլը, սակայն այսօր մենք տեսնում ենք քաղաքական դաշտում գլենդելյան ձեր կողմից նախաձեռնվել է մի շատ կարևոր, այսինքն նույն հարցը, սակայն գիտեմ, որ այսինքն ուզում ենք ճշտենք, լուսաբանենք, նույն հարցն է արդյոք, թե ինչ է տեղի ունենում։ Ճիշտ մատնանշում արեցիր, Բարաբեկ, որտեպ նույն հարցը չի, սա բոլորովին նոր մակարդակ է, որ մենք փորձում ենք նվաճել։ Ինչպես ասեցիր, վերջին երկու տարիների ընթացքում գլենդելի կրթաշրջանի դպրոցներում ապրիլ 24-ը ուսումնական օր չի եղել, աշակերտները դպրոց չեն հաճախել այդ օրերին։ Ինչու, որովհետև տարիներից հետո, հատկապես վերջին ընտրություններից հետո, երբ որ խորհրդի կրթաշրջանի խորհուրդը նոր անձնակազմերը ընտրվեցին, իրենց դրական մոտեցումը ցուցաբերեցին այս հարցի նկատմամբ, որ տարիներ խոսվում էր։ Միաժամանակ նաև գլենդելի ուսուցչական միությունը, GTA-ը, նոր վարչությամբ օժտվեց, եւ նրանք եւս համագրում էին այս հարցի դրական լուծումին, եւ գտեցին մի, ասենք, ոստի ճանապարհ, ոստի միջին, որ յուրաքանչյուր տարի, երբ դպրոցների համար կազմվում է տարեկան օրացույցը, ուսումնական օրացույցը, փորձում են, որ ապրիլ 24-ը դնել ոչ ուսումնական օրերի շարքին։ Այսինքն, գիտեք, դպրոցական օրացույցը կազմվում է պետք է համաձայն նահանգային օրենքին, յուրաքանչյուր աշակերտ, եթե ամբողջօրյա, ասենք, 8 ժամական դպրոցն է, պետք է ապամյան 180 օր դպրոց հաճախեն։ Այդ 180 օրվա մեջ բաժանվում է, ասենք, ամառային արձակուրդը, գարնանային արձակուրդը, ձմեռային արձակուրդը եւ տարբեր արդներով այլ արձակուրդներ, ասենք, Thanksgiving-ի շաբաթն է եւ այլն եւ այլն։ Փորձեցին այս բարի մոտեցումը, որ ցուցաբերեցին, փորձեցին, որ ապրիլ 24-ը տեղավորեն ոչ ուսումնական օրերի մեջ, այսինքն արձակուրդները այնպեսի դասավորեն, որ այս վերջի երկու տարվա ընթացքում ապրիլ 24-ը արձակ օրերի շարքին է եղել։ Իսկ հարաճիկա տարի արդեն ապրիլ 24-ը կիրակի է ինքնըստինքյան արձակ օրը։ Սակայն ելնելով հիմնականում այն իրականությունից, որ 100 ամյակից հետո մեր ժողովուրդը Սփյուռքում, հատկապես Միջին Արևելքում, Հարավային Կալիֆորնիայում ցուցաբերեց այդպիսի բարձր դիտակցություն հայկական ցեղասպանության 100 ամյակը նշելու, այդ աննախադեպ ցույցին մասնակցելով, մենք գտնում ենք, որ մենք արդեն նոր մակարդակ ենք նվաճել։ Եվ այդ առումով այս տարի գլենդելի հայդատի հանձնախումբը դիմեց գլենդելի դպրոցների կրթաշրջանի խորհրդին, որպեսզի բանաձև ընդունեն եւ որոշում դարձնեն ապրիլ 24-ը մնայուն կերպով
արձակ օր հայտարարեն գլենդելի հանրակրթական դպրոցների համար։ Դա նշանակում է, որ այսուհետ ոչ թե ամեն տարի օրացույցները կազմելիս պետք է նկատի առնեն, հարմար լուծում գտնեն այդ հարցի համար, չնեղացնելով հայերին, այլ ընդհանրապես հստակորեն ապրիլ 24-ը նշվելու է, ըստ մեր առաջարկած առաջադրված բանաձևին նշվելու է որպես հայկական ցեղասպանության եւ մարդը մարդու դեմ գործած ոչիրների հիշատակման եւ ոչեկոչման օր եւ մնայուն կերպով արձակե հայտարարելու, եթե ընդունվի այդ բանաձևը։ Հարգելի Զարե, գիտեմ, որ նմանատիպ բանաձևերը հենց այնպես չեն ընդունվում եւ բավականին բարձ process է, ինչպես շեշտեցիք, նահանգային իշխանություն, նահանգային օրենքներ, որոշում եւ այլ եւ այլը։ Ինչ է պահանջվում մեր համայնքից, ինչ է պահանջվում մեր հասարակական քաղաքական գործիչներից, առհասարակ մեզանից, ինչու պետք է օգտակար լինենք ձեզ, որպեսզի ձեր այս մարտավարությունը հստակ միջով վերջին փուլը հասցնենք ճիշտ ձևով։ Մեր համայնքը շատ գործնական իմաստով կարող է օգնի, զորակցի մեզի այս աշխատանքի մեջ, որովհետև նրանով հանդերձ, որ մեր ունեցած բանակցությունների ընթացքում կրթաշրջանի պատասխանատուները իրենց դրական մոտեցումն են ցուցաբերել եւ խոստացել են, որ ամեն ջանք պիտի տանեն, որ սա իրականություն դառնա, բայց պետք է, որ այս պատգամը գնա դեպի կրթաշրջանի խորհուրդը, որ սա մեկ կազմակերպության, մեկ հանձնախումբի առաջարկը չէ, այլ ամբողջ համայնքն է, որ այս ցանկությունը ունի։ Նկատի եւ այդ իրականությունը, որ գլենդելի դպրոցներում ավելի քան 38% աշակերտներին հայ աշակերտներ են։ Մենք կազմակերպել ենք կայքեջ, ըստորահավատ ենք կազմակերպել, խնդրում եմ բոլոր հայրենակիցներից, որ միանան anca.org/glendel24 կայքեջը եւ ըստորագրեն կրթական խորհրդի անդամներին ուղված զորակցության նամակները։ Այսինքն այդ մի ընդհանուրը նամակի զորակցելով կարող են մաս կազմել այս անունը։ Այո, շատ գործնական ձևով կարող են մաս կազմել։ Խնդրում եմ միացեք այդ կայքեջը, պաստարի վրա ցուցադրվում է արդեն, կայքեջի հասցեն կա։ Նաև եթե դժվարություն ունեք կայքեջին միանալու կամ համակարգչի օգտագործման իմաստով, կարող եք հեռախոսել 818-243-3444 գլենդելի հայտատի հանձնախմբի գրասենյակը եւ մեր գրասենյակի անձնակազմը եւ կամավորները ձեզի կօգնեն։ Միաժամանակ մենք անցյալ կիրակի օրը հայկական եկեղեցիներում եւ արևտրի կենտրոններում ներկա են մեր կամավորները եւ կփորձենք հաջորդ արձակուրդներին եւս ներկա լինեն եւ օգնեն հայրենակիցներին։ Շնորհակալություն, Զարա ջան, անկեղծորեն ժամանակը շարժուց սպառվեց, առաջիկայում խնդրում եմ, հրավիրում եմ կրկին հանդիպել մեզ եւ այս առնչությամբ շարունակենք մեր զրույցը։ Սիրո հարգելիներս, կարճ դադար եթերում։ Հարգարժան լսարան, շարունակում եմ ծրագիրս։ Այս պահին մեզ միացավ Հայօգնության միության Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևմտյան Շրջանի նախկին ատենապետուհին Հայօգնության միության հասարակական գործիչ Լենա Բոզոյանը։ Բարև հարգելիս։ Բարև։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ հրավեր կընդունելու համար, ուրախ եմ ձեզ տեսնելու այստեղ ձեր տան մեջ։ Այո, շնորհակալ եմ հրավերին։ Տիկին Բոզոյան, ունեմ մի քանի հարցեր, որը որ նաև հետաքրքրում է մեր ժողովրդին, մեր լսարանին։ Սիրո։ Վերջերս մի 1-2 օր առաջ Հայօգնության միությունը Միացյալ Նահանգներում նշեց Հայ-ապոական Դաշնակցության 125-ամյակը։ Շատերը չգիտեն, որ Հայօգնության միությունը Դաշնակցության հանձնախմբերից, մասնաճյուղերից մեկն է, կանացից բաղկացած, որը արդեն իսկ գործում է երկար տարիներ եւ ամբողջ աշխարհում սփռնված է, որտեղ որ հայկական համայնքները գոյություն ունեն, այնտեղ էլ Հայօգնության միությունը կա եւ բոլորս մեր կաշվի վրա զգացել ենք Հայօգնության միության բարի գործը, օգնության գործը։ Փորձենք մեր հանրության լուսաբանել, ինչու
ինչու այդ գաղափար առաջացավ, որ հայ օգնության միությունը պետք է նշի 125-ամյակը։ Բոլոր քաղաքներում, բոլոր մարմիններ, աշխարհի ամբողջ ծայրերում նշում է 125-ամյակը, բայց հայ օգնության միությունը նշում է դաշնակության 125-ամյակը, շատ գեղեցիկ գաղափար է, որտեղ է ստանվեց, ինչու։ Այո, դերին հարց է Բալաբեկ, նախ շնորհակալ եմ հրավերին համար։ Ուրեմն հայրենության միությունը, որ 105 տարվա պատմություն ունի, հիմնատրված է, հիմնված է հայ ղեկավարան դաշնակցության գոմե։ Եվ ինչու կարևոր էր 105 տարի առաջ դաշնակցությունը հիմնել բարեկորձական միությունը, որովհետև բարեկորձության գարիքը կար, և որպեսի ազատագրական պայքարի ընթացքին նահատակված ընտանիքներուն, նահատակված ֆեդայիներու ընտանիքներուն գարիքները հոգացող միությունը լա, և մեր արդար պայքարի ընթացքին գիները, ընկերուհիները սադար գանքնին ֆեդայիներուն, ֆեդայական խումբերուն։ Նախքան հիմնումը պատմության ընթացքին, դաշնակցության հիմնադրության օրեն իսկ գային գամավոր գնոճական խումբեր, դաշնակցության թրոշքին դակ միշտ գար գամավոր խումբեր, սակայն 105 տարիներ առաջ Նյու Յորքի մեջ հիմնվեցավ դաշնակցության բարեկորձական թևը, որ կոչվեցավ հոյիտա գարմիր խաչ, Ագնունին, Էդգար Ագնունին, դաշնակցական գործիչ Կալով Երգրեն հիմնեց հոյիտա գարմիր խաչը, որ հետագային 1945-ին գոչվեցավ հայ օգնության միջոցով։ Ուրեմն բարեկորձական թևն է դաշնակցության, որ բարեկորձությունները անդին ունի ազգային թիմակից, և մինչև այսօր կտեսնենք, թե Հայաստանի թե Սփյուռքի տարածքին բարեկորձությունեն անդին գդանի ասկային կործ, գդանի գրտական կործեր, հայաբահբանման կործ, Արցախի Սուրյոթ է ոև է մեկ դեղ, որ հայու ծավ գա, այնդեղ գտեսնենք հոմը։ Եվ հոմը գկործ է դաշնակցության կաղափարախոսությամբ և դաշնակցության նվադագով։ Այս է։ Տիկին Բոզոյան, ձեզ տեսնում ենք Արցախում, ձեզ տեսնում ենք Ժավախքում, տարբեր շրջաններում իրականության մեջ, որտեղ որ օգնության կարիքը կա հայությանը, ինչպես եք կարող համադրեք ընտանիք, երեխաներ, Միացյալ Նահանգներում, այսպես ասած, վիլեր և ազգային գործունեությունը։ Գիտեք, երբ բադանի դարիքեն գտնկրգվինք գազմագերբական աշխատանքներու մեջ, և այդ ձևով գմեցնանք այսպես, չենք կրնար հերու մնալ ազգային գործին, չենք կրնար հերու մնալ, երբ մեր հայրենիքը այսքան, ասենք, վտանգի մեջ է, որպես հայգին, որպես գազմագերբական գործերու մեջ դարիներով ընդգրկված, կդածենք այդ ցևը, որպեսի մեր գարելին նվիրապերենք մեր ժողովրդին, երբ անդին զինվորը խրամատներու մեջ ոչ նոր դարի կիդե, ոչ արցագուրդ կիդե, մենք անշուշտ է մեր ժամանակը պիտի դրամատրենք, բոլորս պետք է դրամատրենք այդ ժամանակը։ Ուրեմն պիտի շարունակենք այդ նվիրապերումը։ Գեցեք, հարգելիս, անցնենք կարճ դադարի, սիրելի հեռուստատողներ, որսելուք շարունակենք մեր եթերը, մեր ծրագիրը, ունեմ մի քանի հարցեր և հայ օգնության միության կողմից ունենք տեսայերիս պատրաստված, փորձենք մի քանի րոպեի մեջ կարողանանք ձեզ ներկայացնել այն, ինչ որ Տիկին Բոզոյանը այսօր ուրեմն բարձրաձայնեց հայ օգնության միությունում աշխատող հայ կնոջ դերը այն թվերից մինչև այսօր, ինչպես նաև առհասարակ փորձենք այսօր լուսաբանել հայ կնոջ կերպարը հասարակության մեջ, տարածության մեջ, ինչու՞ չէ նաև հենց այստեղ կար դադար։
Հարգելի շնորհակում եմ զրուցես հասարակական գործիչ Լենա Բոզոյան հետ։ Տիկին Բոզոյան, ինչպես անցավ միջոցառումը, ինչ տեղի ունեցավ այնտեղ։ Շատ հաճոյ էր, նախ միջոցառումը նվիրված էր հայ հեղաբանության 125-ամյակին եւ նվիրված էր հայ գնոջ, հայ մոր, հայ ֆիդային, որ ընթացքին մենք հրավիրած էինք Դիտրոյթին դոկտոր Հայ Գոշագանը, որպես օրվա փանախոսը, եւ ցենարգի ընթացքին մեր հոմի շապատորիա բաժանանի աշակերտները, սաները ելույթ ունեցան քեղարվեստական հայտակրով եւ ցուցադրեցինք շատ հետաքրքրական դեսայերիզ, որու ընթացքին մենք ժողովրդին ներգայացուցինք ան հայ ֆիդայները, որոնք գանկնած էին, սադար գանկնած էին մեր ֆիդայներուն գողքին։ Գիտեմ, որ ունենք։ Այո, այո, մի քանի հատվածներ։ Այո, այո, ես շնորհակալություն, որ դուք օգնեցիք այդ վիդեոյերեզի պատրաստության։ Խնդրենք մեր ռեժիսորին Գոլյային, եթե կարելի է, մի քանի հատված այդ օրվանից։ Ժողովրդիս հետ, ժողովրդիս համար, դաշնակցության կողքին, հայրենիքի պաշտպան հայ կինը։ Դուք էիք, որ ազատության տատասկոտ ճանապարհին ցավոտ ու բոսոր մշուշի մեջ լուսեցիք մեր ամենից գեղեցիկ ու խիզախ երազները։ Դուք էիք, որ ըմբոստության ժայռերի բարձրությունից գահավեշ նետվեցիք ժողովրդի մեծ տարապանքի ծովը, որ մոլեգնած ու մրկածուփ երում էր ձեր ոտքերի տակ։ Դուք էիք, որ բռնության ու արհավիրքի խեղտող խավարի մեջ ձեր բոցավար աչքերի փայլով մոլորված ու լքված հոգիների ուղինները լուսավորեցիք։ Փառք ձեզ, Ավետիս Ահարոնյան։ Սոսե Վարդանյան, Սոսե Մայրիկ, 1868-1953, ծնած Ախլաթի Թեղոտ գյուղը, կամուսնանա աղբյուր Սերոփի հետ, ունենա երկու որդիներ, կդառնա ամուսնուն Զինակից ընկերը, միատեղ բազմաթիվ կռիվներ կվարեն թուրք և քյուրտերու դեմ։ Թուրք կառավարությունը դավադրության դիմելով թունախառն ծխախոտի միջոցով կսպանե Սերոփը ու գերի կտանե վիրավոր Սոսեն, որ ազատվել է, ետ կհաստատվի Վան։ Վանի նահանջին այն ժողովրդին հետ կքալե և ապա կամովրական գունդերու հետ կանցնի Կովկաս, կմահանա Ալեքսանդրիա։ Իր մահեն 40 տարի ետք 1998-ին Հայաստանի Հանրապետության 80-ամյակի առիթով Սոսե Մայրիկի աճյունը կտեղափոխվի հայրենիք և հայ ժողովրդի պետական շարժման կանանցի մայրական ոգին իր վերջնական հանգիստը կգտնե Երաբլուրին մեջ։ Հզոր եղավ հայ կինը մեր պատմության ընթացքին։ Կյանքի սկիզբն եք, դուք օրհնություն եք, իսկ օրհնությունը երբեք չի ծերանում։ Ռուբինա Արեշյան, Օհանջանյան, 1881-1971, ծնած Թիֆլիս, կանուխեն կմտնե հայ հեղափոխական դաշնակցության շարքերը, որպես դուստրը Սամվել Ֆայնի, Քրիստոֆոր Միքայելյանի գերման հրեական ծածկանունը, Ռուբինա Ֆայն ծածկանունով, կմասնակցի Սուլթան Համիտը ահաբեկելու մահափորձին փոլցո մեջ։ 1915 թվականի ռուս-թուրքական պատերազմի առիթով ներման կարժանանան հայ քաղաքական աքսորականները։
համո եւ ռուբինակ վերադառնան Թիֆլիս, ապա կանցնեն Վան վասպուրականի հայության բժշկական օգնություն հասցնելու համար։ Հայաստանեն դուրս եկող մտավորականության հետ դուրս կգա նաեւ Ռուբինա Օհանջանյան։ Իր ամուսնին համո Օհանջանյանին հետ կհաստատվի գահերի ուր կշարունակե իր հանրային կուսակցական գործնեությունը։ Հիմնադիր անդամներեն մեկն է համազգայինի կրթական և մշակութային ընկերակցության։ Մասնակիցը հայ հեղափոխական դաշնակցության ընդհանուր ժողովներուն, կամահանա Կանադա 90 տարեկանին։ Երբ Հայաստանի մեջ կտիրեր վախ ու անորոշություն, Տիկնայք փափկասում հայոց աշխարի, դուք նորվեցաք որբերու դասիրակության վեհ գործին։ Հարգելիները, շարունակում եմ զրույցս հասարակական գործիչ Լենա Բոզոյանի հետ։ Տիկին Բոզոյան, Կիրակի օրը հունվարի 17-ին պետք է տեղի ունենա հեղափոխական դաշնակցության Արևմտյան շրջանի կենտրոնական կոմիտեի կողմից կազմակերպված տոնակատարությունը։ Յուրաքանչյուր տարի արվում է տոնակատարություն, սակայն այս տարի նախընտրվել է Սիվիկ աուդիտորիումը Փասադինայի, որը 3000-ից ավելի տեղ ունի։ Խնդրում եմ մեր ժողովրդին այսօր լուսաբանենք, ովքեր են այնտեղ հանդես գալու, ինչ է տեղ ունենալու, ինչ պայմաններ, ինչ ծառայություններ եւ այլն մանրակրկիտ։ Նախ ասեմ, որ ամիակները շատ կարևոր են, որովհետեւ ներշնչման աղբյուր են, հաշվետվության օր է, ուր դաշնակցական ղեկավարները գուքան և հաշվետվություն ունեն ժողովրդին, այն ժողովրդին, որ իրենց ծնած է։ Ուրեմն հունվար 17-ին երեգոյան ժամը 6-ին դեղի պիտի ունենա հայ հեղափոխական դաշնակցության 125-ամյակի տոնակատարություն, ինչպես ասիք, Փասադինա Սիվիկ Օդիտորիումի մեջ, որովհետև ամեն տարի, երբ ավելի փոքր դահլիճներում մեջ կնեինք, բավական ժողովուրդ ետ կվերադառնար հուսախաբ, ուրեմն այս տարի ուրախությամբ կուզենք նշել, թե բազմամարդ մեծ սրահ է և փոխադրամիջոցներ կան, յուրաքանչյուր շրջաններ են, Գլենդելի, Սուրբ Աստվածածին եկեղեցին, Էնսինոյեն, Մոնտեբելոյեն, Օրենջ Քաունթիեն, Հոլիվուդեն, ծրի փոխադրամիջոցներ, որպեսզի ժողովուրդը ներգաղթնվի և լսի դաշնակցության ցայնը։ Առավել ուրախ ենք հայտնելու, թե բավական ջոխ քերարվեստական հայտակիր ունինք, որուն պիտի մասնակցին համասկայինի Անի Բարախումբը, Ալեք Փիլիպոսի աշակերտությունը, Քրիստափոր Արաբյանը, հայ հեղափոխական դաշնակցության բադանեգան երգչախումբը և անշուշտ սիրված երգիչ Հարութ Փամբուկչյանը։ Ուրեմն Հայաստանեն, օրվա բանախոսը Հայաստանեն հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի անդամ Արմեն Ռուստամյանն է, որ պիտի ժամանե և պիտի փոխանցե օրվա պատգամը և հաշվելուչում պիտի դրվի անշուշտ, ինչպես ասի, ժողովրդին։ Եվ այդ օրը յուրաքանչյուր դաշնակցական անդամ պիտի վերանորոգե իր ուխտը։ Այդ օրը վերանորոգման, վերագազմագերպման օր է, ուր ժողովուրդը գուքա, դաշնակցականները գուքան, հայ ժողովուրդը գուքան և կներշնչվին, կվերահաստատեն իրենց ուխտը և կվերադառնան, որպեսի շարունակեն պայքարը։
Դռները բաց է լինելու։ Այո, դռները այսինքն անվճար է, դռները բաց է լինելու, ծրի փոխադրամիջոց, քեղարվեստական հայդակիր եւ այս տարի բավական ջոխ հայդակիր պիտի հրամցվի եւ ինչպես պիտի փոխանցվի տաշնակցության խոսքը։ Տիկին Բոզոյան, այս ամենը պարզ էր, հայ կնոջ կերպարը եմ ուզում հասկանանք հատկապես այս ափերին, այս օրվադրությամբ, ինչքանով է հայկինը մաս կազմում հասարակական կյանքին, քաղաքական ազգային կյանքին, կամ ավելին, ինչքանով է հայկության միության անդամները փորձում իրենց տեսնել հենց կուսակցության մեջ, ավելի քաղաքական գործնեության մեջ, ինչպես է միտքս հասկացաք։ Այո, ոչ շատ, բիդի ուզեինք շատ ավելի ընդքրգված ըլլան քաղաքական գործի մեջ եւ ավելի ընդքրգված ըլլան այն մարմիններուն մեջ, ուր որոշումներ կգայացվի, ոչ թե միան ըլլան գամավոր աշխատով, բայց բիդի ուզեինք հասարարական գիները դեսնել այն մարմիններուն վրա, որոնք որոշումներ կգայացնեն հասարակության համար։ Շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ եւ պիտի քաչալերեմ մեր հայ կանանց, որովհետեւ մասնակցին ովև է մեկ ձևով, որովհետեւ երբ մենք կպատրաստվինք դոնախմբել նոր դարին, Արցախի խրամատներում մեջ մեր զինվորները կմահանան, գնահատագվին, սուրյահայ մեր հայրենագիցները գենացմահու խնդիր ունին եւ մենք բոլորս բարդավոր ենք ասկային կորձով սպաղվել եւ նվիրապերել։ Շնորհակալություն Արիթին ամեն։ Շնորհակալություն ձեզ, հարգանքները ջերմ փոխանցեք մեր հոմուհիններին։ Անպայման։ Հաջողություն եմ ախտում ձեր աշխատանքներին։ Առաջիկան դեռևս կհանդիպենք, սիրելի ուսատողներ, ուրեմն հիշեք այսօրը, Կիրակի, հունվար 17-ը, անպայման ներկա եղեք եւ այդ օրը, ինչպես նշեց Լենա Բոզոյանը, պետք է Հայաստանից ժամանի Արմեն Ռոստոմյանը եւ բազմաթիվ հարցերի պատասխանները, որոնք որ չեք գտել կամ չեք լսել կամ Facebook-ից կամ այլ տեղերից ավելի, այսպես ասած, իրականությունը չեք հասկացել, այդ օրը իրականությունը կարող եք հասկանալ առհասարակ հայաստանյան տարածաշրջանի տարբեր բարդությունների եւ ուր ենք ուզում գնանք, որտեղ ենք ուզում գնանք եւ ինչպես ենք ուզում գնանք, ինչպես նաեւ հաշվետվություն հեղափոխական դաշնակցության կողմից ձեզ։ Մնացեք բարև, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն կանից, նույն ժամին, նորություններով։ Ցտեսություն ձեզ։